Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրի հերթական թողարկումն է բարձրացրի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանի ցավակցական խոսքը Ռայմոն Եղելյանի մահվան արդիվ։ Խաղաղության պայմանագրին Արևելյան Հայաստանի պատասխան առաջարկները մշակման փուլին մեջ են արտաքին գործոց նախարարություն։ Հայրենի իրականացված ցեղասպանության թանգարանը վերջին տարիներին ավելի քան 4000 բացառիկ նյութեր է ստացած։ Արդանիշին հնավայրի մեջ հայտնաբերված է Քրիստոսեն առաջ 3-րդ հազարամյակի թվագրվող թամբարանաթաշտ։ Ահա Զանգ Արցախի մշակութային ժառանգության ուշացման համաշխարհային մշակույթը կաղճատվի Տիգրան Գևորգյան հոթի շախմատի միջազգային մրցաշարին հաղթող։ Ռայմոն Եզեգելյան Հայաստանի անկախության առաջին տարիներին Երևանի մեջ կառուցած է Եզեգելյան ռեզիդենսը, որը դարձած է Սիելիվայր բազմաթիվ զբոսաշրջիկներուն համար, աթիվը Ֆրանսիայում ժամանած հյուրերում։ Անոր մարդասիրական նախաձեռնությունները մեծապես նպաստած են նաև Արցախյան ճակատին, որը վիրավորված զինվորներու, ուսանողներու և ընտանիքներու աջակցությանն ու գրթությանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան խորհրդավարություն է հայտնած Ռայմոն Եզեգյանին մահվան կապակցությամբ։ Աննշանակած է Ռայմոն Եզեգյանի մեծ ավանդը հայրենասիրական և բարեգործական ոլորտներու մեջ ընդգծելով անոր անգեղծ ներվածությունը և սերը հայ ազգին հանդեպ։ Նախագահ Աբրահամյանն իր խորհրդ ցավակցությունն է հայղած Ռայմոնդին ընտանիքի և հարազատներու նշելով, որ Ռայմոն Եզեգյանի գործը մեծ ցավ է ամբողջ հայ ժողովրդին համար։ Խաղաղության պայմանագրին Արևելյան Հայաստանի պատասխան առաջարկները մշակման փուլին մեջ են ներդրամիջոցներուն, հայտնած է արտաքին գործոց նախարարության խոսնականի Պատալյան։ Պատասխան առաջարկները մշակման փուլին մեջ են Սեմ ժանգետի մեջ խաղաղության պայմանագրին կնքման մեր կողմեն արդեն իսկ հնչեցված ներկայացված սկզբունքային առաջարկեն համապատասխան ըսավ Պատալյան։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյան 26 հունիսը ասաց է, որ Արևելյան Հայաստանը խաղաղության պայմանագրին վերաբերյալ առաջարկություններու դաս փաթեթ ստացած է փակվել։ Հայերու ցեղասպանության թանգարան ինստիտուտին մեջ հայազգային հիշողության կենտրոն Արևմտահայոց համար տեղ ունեցած է վերջին տարիներում ստացած ավելի քան 4000 անուն նյութերու եւ հայերու ցեղասպանության վերաբրաստներու ուշագրությունը մատենաշային հերթական 3 հատորներու ու գիտական բարբերականներու շնորհանդեսը։ Հայերու ցեղասպանության թանգարան ինստիտուտին տնօրեն Էդիթակը Զոյան տեղեկացուցած է, որ շնորհանդեսին ընդգրկված են անցած տարի ցեղասպանական գիտական հանդես և International Journal for Mental Genocide Studies գիտական պարբերականները տպագրված 2-ական համարները։ Ինչպես նաև ցեղասպանության վերաբերյալ ուշագրություններու շարքին հերթական հատորներն ու ռուսերեն, ֆրանսերեն հրադարակված գիտական 2 աշխատություն։ Ադոնք ընդգրկեն օրինակ փնօրինակ լուսանկարները, ինչպես հայերու դեմ իրականացված ցեղասպանության անանկալ Համիդյան կոտորածներով տարիներուն արված։ Բավականի մեծ թվով լուսանկարներ կան նաև Արցախի մեջ տեղ ունեցածին հետ կապված։ Ադոնց մասը կգազմեն նաև Ֆրանսիայի լուսանկարի Ճարշակ Սիվաստյանի լուսանկարը, որոնք ներկայացնեն թվագներ, ինչպես 1992-ին անանկալ և 2006-ին Արցախյան պատերազմները։ Նկարներու մասը թերևս հրապարակված չեն։ Քեղարքունիքի մարզին ճամփարակ համայնքի շողագատ եւ արտանիշ բնակավայրի միջավայրը գտնվող արտանիշ 9 հնավայրը շարունակված նագիտական պեղումները, որոնք ընդհացած են 2024-ի հուլիսին, հետաքրքիր ու նոր բացահայտումներ են տված լրացնելով եւ հարստացնելով 2020-2023 թվականներին իրականացված պեղումներուն արդյունքները։ Ինչպես Արմենպրեսը տեղեկացուցած է, հնավայրի մեջ բացված եւ վաղ բրոնզեդարյան բնակատեղի եւ թամփանադաշտ, որոնք թվագրվի Քրիստոսեն առաջ 3-րդ հազարամյակին առաջին կեսով։ Մեր արշավախումբը 2015-ին հետախուզական աշխատանքներ իրականացուց ասփլերին դարած կհայտնաբերվ չափազանց կարևոր ու հարուստ հնագիտական նյութեր՝ բարունակող արդանիշ 9 հնավայրը, որը պեղումները սկսեցան 2020 թվականին։ Ինչպես նախորդ, այնպես էլ այս տարվա ընթացքը կատարված պեղումները տված են հիանալի արդյունքներ, պետք է շեշտել, որ այս առայժմ Սևանա լճի հյուսիսարևելյան ափին բեղված միակ հնավայրն է, եւ որը կպատկանի Գուրարաքսիա մշակույթի վերջին փուլին, որը կթվագրվի Քրիստոսեն առաջ 3-րդ հազարամյակով, ներկայացած է հնագետը։ Արշավախումբի կողմեն փացված է նաև միջբրոնզեդարյան թամփարանը, որտեղ են դուրս բերված են լաբահպանված մարդկային 3 մահ կնդանի կենթանիներով ոսկորներուն հետ միասին։ Հոդվածին ավելի մանրամասն գրնակ ծանոթանալ վերստամնյա թիվի 5 այքը։ Արցախի մեջ հայոց մշակութային ժառանգությունը վտանգված է Փակուկ Ոչչասնյան գծանուցի ավստրոկաթոլիկական գործակալությունը հղումնելով Չալսուսբեկին համասարանի պրոֆեսոր հայագետ Յասմին Դոմ Թրագուտին։
Հայագետին հետ աթեմայով հարցազրույց հրապարակած Վիեննայի եկեղեցակ անթերթին մեջ դոմտրագութի դիտարկ մամ խաղաղ ժամանակ արդեն փակում ոչնչացած է 28,000 հայկական մշակութային գոթող, իսկ թե հիմա ինչ կտկատարվի Արցախին մեջ հստակ չգիտենք, արտոնություն չկա հոնմուտք գործելու, արբանական լուսանկարները կփոխանցեն։ Թումթրագուտ կնկծ է, որ Արցախի մշակութային ժառանգությունը կարևոր նշանակություն ունի ոչ միայն որպես քրիստոնեական վկայություն, այլև համաշխարհային մշակութային արժեք։ Վրաստանի Փոթի քաղաքի մեջ ավարտված է 17 Փոթի International Chess Festival-ն Ալեքսանդրա Քափ շախմատային միջազգային մրցաշարը, որն անցկացված է դաբրե վարգանիշային եւ դարիքային խումբերով։ Թե խումբի մեջ մրցաշարին հաղթող է դարձած Տիգրան Քևորքյան, որին հնարավորեն վաստակած է 7 միավոր։ Իսկ միջև 8 տարեկան պատահիների խումբի մեջ հաղթող է դարձած Մանուել Վարդանյան, որին հնարավորեն վաստակած է 7.5 միավոր։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։